Դուք վախենում եք կողակցի սխալ ընտրությունից կամ սխալ մասնագիտություն ընտրելուց, կամ առհասարակ սխալ որոշում կայացնելուց։ Մենք բոլորս հաճախ վախենում ենք սխալվելուց։ Վախը բնական արձագանք է անորոշ իրավիճակներում։ Մենք բոլորս սովորում ենք սխալվելու միջոցով։ Սխալվելու վախը հաճախ առաջանում է կատարելության ձգտելու արդյունքում։ Սակայն այն զրկում է ձեզ նոր քայլեր կատարելու հնարավորությունից, փորձելու հնարավորությունից և թույլ չի տալիս ձեզ լիարժեք ռեալիզացնելու ձեր հնարավորությունները։ Սովորեք չդիտարկել սխալը որպես դատավճիռ, թույլ տվեք ձեզ սխալվել։ Արժևորված և սիրված լինելը ամենևին չի նշանակում լինել անսխալական։ Եթե ձեզ նույնպես անհանգստացնում են այս հարցերը, եթե սխալվելու վախը խանգարում է ձեզ սովորել, աշխատել, կառուցել հարաբերություններ կամ ուղղակի վայելել կյանքը, մեր մասնագետները պատրաստ են աջակցելու ձեզ այդ հարցում։ Մասնագետի հետ միասին դուք կարող եք ձևավորել նոր մոտեցումներ, որոնք հնարավորություն կտան ձեզ դարձնելու ձեր կյանքը առավել ներդաշնակ և լիարժեք։ Մեր ծառայություններին կարող եք ծանոթանալ ներբեռնելով միտք հավելվածը, որի հղումը կարող եք գտնել մեկնաբանությունների բաժնում։